Մշակույթը արտահայտում և նյութականացնում է մեր ապրելակերպը։ Հնարավորությունը բացելու նման մշակութային կենտրոն հաճախ տեղի ունեցող իրադարձություններից չէ, նշեց Իտալիայի արտաքին գործերի և միջազգային համագործակցության նախարար Էնցո Մուավերոն, հայ-իտալական մշակութային ժառանգության պահպանության կենտրոնի բացման արարողությանը, որի ներկա էին Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը, տիկնոջ և Իտալիայի նախագահ Սերջիո Մատարելան, դստեր Լաուրայի հետ։ Գեղարվեստի ակադեմիայի ռեկտոր Արամ Իսաբեկյանի կարծիքով այս ծրագիրը առաջին հերթին կարևոր է Հայաստանի համար, քանի որ խորհրդային կարգերի փլուզումից հետո չկար այն բազան այն մասնագետները, որոնք կարողանային վերականգնել մեր երկրի մշակութային հարստությունը, լինի դա ճարտարապետություն, որմնանկար, թե գեղարվեստի գործ։ Հիմա փառք Աստծո, Հայաստանին օգնելու ձեռք է մեկնում երկիր, որը որ այս գործում համար առաջինն է աշխարհում։ Համագործակցում են նաև Գեղարվեստի ակադեմիան, ճարտարապետական համալսարանը, ելի մի քանի ուրեմն բաներ, ազգային պատկերասրահ, իհարկե մշակույթի նախարարությունը։ Արամ Իսաբեկյանը հուսով է, որ ժամանակի ընթացքում կենտրոնը կկարողանա պատրաստել մասնագետների, և ի վերջո մենք ունենանք մասնագետների մեր դպրոցը։ Վրաստանի Գեղարվեստի ակադեմիան վաղուց արդեն պատրաստում է մասնագետներ, և այսօրվա բոլոր վերականգնողական աշխատանքները Վրաստանը, որ կատարում է, եթե գնաք դուք մի տեղ նայեք, եկեղեցի լինի, որմնանկարելիք, տեսնեք, որ իրանց ուսանողներն են անում, իրանց ղեկավարների օգնությամբ, փայլուն ձևով անում են և շահում են այդ գրանտերը, և համ գումար են աշխատում, համ ակադեմիաներ, համ իրանց անձերի համար։ Բոլոնիայի համալսարանը մեծ փորձ ունի, ասում է համալսարանի պրոֆեսոր Հայագետ Աննա Շիրինյանը։ Նա համոզված է, որ մասնագետների կողմից դասավանդման այս ծրագիրը, որը կտևի 1.5 տարի, երկու երկրների փոխհամագործակցության արդյունավետ քայլ կդառնա։ Բոլոնիայի համալսարանը տարբեր երկրներում տարբեր ծրագրեր է իրականացնում, սակայն և մշակութային, և քաղաքական նշանակություն ունեցող նման ծրագրեր հազվադեպ են իրականացվում։ Սա մի ծրագիր է, որ օգնելու է վերականգնել, արժևորել, նաև տարածել ձեր հարուստ մշակութային ժառանգությունը, ասում է ծրագրի համակարգող Մարիանջելա Վանդինին, որին ի դեպ հիացրել էր Մատենադարանը, Հայկական մանրանկարչությունն ու նորաբանքը։